Ես ուզում եմ մի հատ քաղաքապետարանին հարց տամ։ Ինձ մենակ մի բան է հետաքրքիր, էլի։ Ես չեմ մտածում, որ էսի Ավինյանն է սրա հեղինակը, որովհետև դժվար Ավինյանը այս կարգի հիմարություն մտածեր։ Ասենք, ով է սրա հեղինակը, էլի։ Ով է այս ամեն ինչի հեղինակը, ով է։ Ես չեմ ջոկում, դուք առավոտից գիշեր մտածում եք մարդկանց ոնց նեղություն տաք։ Ոնց կար առավոտ այս ժամից թե պռոբկա լինի։ Ոնց կարա լուրջ թե պռոբկա լինի։ Դուք պատկերացնում եք, որ դասերը սկսած թե ինչա կատարվելու։ Այս առանց այս ավտոբուսի գծերի դասերի վաղ գայի աշխատողները, պարեկայինները դաժե չեն կարում այսքան տեղը բացեն։ Դուք պատկերացնում եք, որ դասերը սկսած թե ինչա կատարվելու։ Արա ով է սրա հեղինակը։ Ինչ է ուտում հեղինակը այս սրա այս օրենքները հանելուց առաջ կամ այս գծանշումները անել։ Հələ այն կողը մի գիծ ալ չեն կարում անցնել։ Հələ երկու գիծ են արդեն արել։ Ոնց կարելի է ասես բաներ անել, արա, ես չեմ ջոկում, դուք սաղ աշխարհով մարդիկ պետությունները մեծ մասը մտածում են ոնց իրանց երկրին լավություն անեն, մենք ստե մտածում, դուք ստե մտածում եք ոնց էս մարդկանց վատություն անեք։ Ասեք, էս ինչ է։ Ես եմ ինդուս մտել եմ, ստե ուզեմ, չուզեմ, ստե խախտում պետք է անեմ։ Անելու եմ։ Արա լավ չեմ ջոկում, դուք մտածում եք մարդկանց ինչ վատություն կարելի է, թե տենց ասեք, ժողովուրդ ջան, մենք առավոտից գիշեր մտածում ենք մարդկանց ինչ վատություն անենք, ստենց դու ձախ ա մենակ տալի, բայց ես ուզեմ չուզեմ ուղղեմ այդ, որովհետև ընդ որ ճամփա ուզում, մարդիկ այնքան ներվային են, որ սկե ճամփեն չեն տալիս մեզի։ Արա լավ մի քիչ մարդ էլ լինելը դժվար բան է, հա, եթե դժվար է, ասեք դժվար է, ախպեր, ձեզ էլ ոչ մի բան չասենք։